Եթերում լրատվության ժամը, ես Անահիտ Կարապետյանն եմ բարև ձեզ, լոռում ասպետ Արթուր Նալբանդյանը հանդիպել է Հայաստանի մանուկների հիմնադրամի ներկայացուցիչների հետ, զրուցակիցների հետ խոսել են Smart կենտրոնի շահագործման հանձման մասին, ինչպես նաև մարզի Smart հնարավորություններից։ Հայաստանի մանուկներ հիմնադրամի գործադիր տնօրենի նորանշանակ պաշտոնակատար Ինես Ագրիգորյանին ու ծրագրերի տնօրեն Էսթեր Հակոբյանին 2016 թվականի ընթացքում համագործակցության արդյունքում իրականացված աշխատանքներն ամփոփելու եւ առաջիկա ծրագրերի քննարկման նպատակով Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանն իր աշխատասենյակում հյուրընկալեց։ ԿՈԱՖ-ի միջոցներով մարզի մի խումբ համայնքներում մի շարք կարևոր ծրագրեր են իրականացվում։ Smart կենտրոնը դեպետի հովտում, որի հանդիսավոր բացումը նախատեսվում է 2017-ի աշնանը։ Շնորհակալություն հայտնելով համագործակցության համար Ինես Հակոբյանը տեղեկացրեց, որ Smart կենտրոնի բացման ընթերաճ առաջիկայում նախատեսվում են առավել ակտիվացնել մարզում իրականացվող ծրագրերն ու հատկապես մի շարք համայնքներում գործող Smart սենյակների գործունեությունը։ Smart գաղափարը միայն տեղեկատվական տեխնոլոգիաներ չի ենթադրում, այլ տեխնոլոգիական գործիք է հանդիսանում մի շարք զարգացման ծրագրերի իրականացման համար։ Նա հավաստիացրեց, որ ԿՈԱՖ-ը մշտապես լինելու է գյուղական համայնքների կողքին։ Արթուր Նալբանդյանը մարզը Smart մարզ հայտարարելու իր նախաձեռնության մասին էլ խոսեց, ինչը մեծ ոգևորություն առաջացրեց հիմնադրամի ներկայացուցիչների մոտ։ Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Շանակում ենք թողարկումը տեղի ունեցել հերթական նիստը ቱրիզմի զարգացման հարցերով։ Հանձնաժողովը նորանթամ ունի մանրամասներն առաջարկվող տեսանյութում։ Լոռու մարզպետանում անցկացվեց Լոռի ቱրիզմի զարգացման հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի նիստը, որը վարում էր խորհրդի անդամ մարզպետանի տիմ վարչության պետ Դավիթ Մանուչարյանը, վերջինս ներկայացրեց խորհրդի կազմում ընդգրկված ԴՍ համայնքի ղեկավարի փոփոխության պայմանավորված հոգաբարձուների խորհրդի կազմում փոփոխություն կատարելու անհրաժեշտությունը։ Մանուչարյանը ներկայացրեց ԴՍ-ի նորընտիր ղեկավար Գառնիկ Հովսեփյանի թեկնածությունը, ինչը ողջունվեց ներկաների կողմից։ Լոռի ՊԿ համագործակցությանն անդրադարձավ մարզպետի խորհրդական Լևոն Ասլանյանը, ով նշեց, որ առաջիկայում նախատեսվում է ֆրանսիացի գործընկերների այց Լոռու մարզ, իսկ արդեն 2017-ի մարտին Լոռու մարզի պատվիրակությունը մարզպետի գլխավորության պաշտոնական այցով կլինի ՊԿ-ում համագործակցության ուղությունները փաստաթղթով ամրագրելու նպատակով։ Լոռի ቱրիզմի զարգացման հիմնադրամի 2016-ի 10 ամիսների ֆինանսական հաշվետվությունից էլ խոսեց Թումանյան աշխարհ զբոսաշրջային գրասենյակի տնօրեն Քրիստինե Երիցյանը, ով նշեց, որ արդեն կայք էջը ունի 48,000 այցելու, ինչը բավականին լուրջ ցուցանիշ է։ Քննարկվեցին նաև այլ հարցեր։ Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Լրացի երկապակ կամավորականները նշել են 5-րդ բրիգադի կազմավորման 24-ամյա Հոբելյանը, 2 ազատամարտիկ կաժանացել են կառավարական պարգևների, իսկ Ֆորտունա Լոռու միակ մարզային և թվային հեռուստալիքը աժանացել է շնորհակալագրի։ Մանրամասները Հերմինե Յավարյանի տեսանյութում։ Երկրապահ կամավորականների միության Լոռու մարզային վարչության անդամների հավաքը նվիրված էր 1992 թվականի նոյեմբերի 28-ին Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարի հրամանով ձևավորված 5-րդ բրիգադի կազմավորման 24-րդ Հոբելյանին։ 5-րդ բրիգադան իր մեջ ներգրավում էր 7 գումարտակ և 2 ռետանային դիվիզիոն։ 2 գումարտակը և 1 ռետանային դիվիզիոնը կազմավորվեց Վանաձոր քաղաքում։ Այն դեպքում, երբ որ Երևանում կազմավորվեց ընդամենը 1 գումարտակ։ Այսօր կազմավորման 24 տարին է լրանում, ունենք կառավարական պարգևներ և երկրապահական պարգևներ, նաև ուզում ենք մեր շնորհակալություն ասենք այն բոլոր մարդկանց, ով 40-ամյա պատերազմի օրերին մեր կողքին էին։ Միջազգային պաշտոնական մասը մեկնարկեց երկրի օրներով, ապա ներկաները 1 րոպե լռությամբ արգեցին ընկածինակիցների հիշատակը։ Հանրապետության պաշտպանության նախարարության 5-րդ բրիգադայի կազմավորման 24-ամյակին նվիրված հանդիսությունը հայտարարվում է բացված։
Հանդիսավոր կերպով ընթերցվեց 5-րդ բրիգադայի գումարտակների հրամանատարական կազմի անդամների անունները, խոսվեց նրանց անցած մարտական ուղու մասին, հիշեցին այս սխրանքները, որոնք դեռ 2 տասնամյակ առաջ իրագործեցին այս քաչ հայորդինները ու շնորհակալանքի խոսքեր ասացին։ Շնորհակալ եմ իմ ընտանիքի անունով, բարբարոս բոլորի անունով, շնորհակալ եմ Ալեքսանդրի անունով, որ դուք եք նվիրել մեզ, եւ շնորհավորում եմ բոլորիս։ 5-րդ բրիգադայի կառավարման 24 տարեկան այն որտեղ եք ապրում, այն որտեղ իսկապես պատմությանը սենքով պարտադրեցի նվիրել մեզ ողեր, այն որ պատմությանը պարտադրեցի այսօր դեռ մեզ է խոսել վախով եւ ինչ որ դեռ նաեւ երկու այո մեշտ դերերում վախենում են խոշոր պետությունները ստանեն, խոշոր պետությունները այն բանեն, մեզ տեղի կբերեն, մեզ կպարտադրեն, չեն կարող, որտեղ այսօր դուք նայում եք մեր աչքերին, որտեղ այսօր դուք եք նայում մեր աչքերին, ինչ եք անելու։ Եվ մենք վստահ ասում ենք, շարունակում ենք կերտել այն պետությունը, որ դուք եք նվիրել մեր, եւ միանգամայն կարոտել ենք մեր հայրենիքը, այն շեն, բարոր, նետ ու հզոր հայրենիքը, որի համար դուք արյուն եք կապել, որի համար դուք կողմեր եք տրամադրում, որի համար գիշերներ մրսել եք, որի համար եւ տեղտել եք աստամենը եւ որի համար ընկերներ եք կործել լուր առաջարկում գալով նրան տամ։ Չի կործել ոչ մի արյուն եւ թող հազար պատ լինի այս բանակի, որ եք պետք է գեր։ Եվ շնորհակալություն ես եւ շնորհավորներս հայտնել այդ բրիգադայի համալրման գործում մեծ դեր ունեցած վանաձորյան երկու ստորաբաժանումներին իրենց ղեկավարներով, կենդանի ներոսներով եւ նաեւ անձնակազմերով եւ նաեւ ունեմ հավես փառք մաղթել ընկածների, որովհետեւ ընկածների այրամն է, որ այսօր մենք կերտել ենք այդ խաղաղությունը, որովհետեւ ընկածների այրամն է, որ այսօր մենք այս փոքրիկ քոլի վրա ունենք սեփական պետականություն ու անկախություն։ Եվս մեկ անգամ շնորհավորում եմ, որոնք ցանկանում են ընդդար տարիների անհոգ կյանք։ Հայաստանի Հանրապետության նախագահի հրամանագրով Հայաստանի անկախության տոնի արթիվ հայրենիքի պաշտպանության գործում մատուցած ծառայությունների համար կառավարական պարգևների, այն է մարտական ծառայությունների մեդալների արժանացան ազատամարտիկներ Անդրանիկ Գուրգենի Շահնազարյանն ու Վանիչկով Մինասի Սիրունյանը։ Նրանց համագրված երկրապահները ստացան իրենց գրքույկները, երկրապահ կամավորականների, պատվոգրերի և շնորհակալագրերի արժանացան մի քանի տասնյակ ազատամարտիկներ, ապրիլյան պատերազմի ընթացքում նրանց աջակցություն ցուցաբերած անհատներու կազմակերպություններ։ Լոռու երկրապահ կամավորական միության մարզային խորհրդին աջակցելու համար պատվոգրերի արժանացան նաև Վանաձորի քաղաքապետ Մամիկոն Ասլանյանը, ավականու անդամներ ԱԼԿ։ Սպարապետ Վազգեն Սարգսյանի տերնդյան կապակցությամբ, ինչպես նաև երկրապահների մարզ խորհրդի միջոցառումները ակտիվորեն լուսաբանելու համար պատվոգրի արժանացավ նաև Լոռու մարզային ֆորտունա հեռուստաընկերությունը։ Պարգևատրվում է ֆորտունա ակտիվի տնօրեն Կարեն Արշակյանը, Լոռու երկրապահ կապակցության մարզ խորհրդի միջոցառումները ակտիվ լուսաբանելու համար։ Հանրական միջոցառումը եզրափակվեց մշակութային կատարումներով։ Հերինե Յավրյան, Համլետ Բաբանյան, Մոլորակ։Խոշոր վթար Լոռու մարզում նախնական վարկածի մեքենան կողաշրջվել է մեր կասառույցի պատճառով, Վաչե Մատինյանն է պատմում։ Նոյեմբերի 29-ին խոշոր ավտովթար է տեղի ունեցել Լոռու մարզում, ժամը 13-ի սահմաններում Լոռու մարզի Մեծավան գյուղի բնակիչ 51-ամյա Արապողոսյանը Մեծավան Տաշիր ավտոճանապարհի 4 կիլոմետրում իր վարած Mitsubishi ավտոմեքենայով դուրս է եկել ճանապարհի երթևեկելի գոտուց, բախվել մի քանի ծառերի, որի հետևանքով կողաշրջվել է։ Վթարի հետևանքով վարորդը տարբեր մարմնական վնասվածքներով տեղափոխվել է Տաշիրի բժշկական կենտրոն, որտեղից մոլորակ լրատվականին տեղեկացրին, որ ներկայումս վիրավորի առողջական վիճակը գնահատվում է բավարար և կյանքին վտանգ չի սպառնում։ Դեմքի սարճած քետ լացկներ, աջ ակնակապճի
հիմատոմա, քոկաճակատային շրջանի պատրվածվել, ձախ ականջի պատրվածք անկաճախեցու ոչ լրիվ բոկումով, վտանգավոր ոչ մի բան չկա։ Այն հատվածում, որտեղ մեքենան ենթարկվել է վթարի, պատված է մերկացառույցով, վթարի հավանական պատճառներից մեկն էլ ամենայն հավանականությամբ դա է։ Ականատեսների խոսքով վթարի ենթարկված ավտոմեքենայի անվադողերը զմերային են եղել։ Վաչե Մատինյան, Ռոբերտ Աբրահամյան, Մոլորակ, Մեծավան։ Օրվա բարի լուրը, Վանաձորում շուտով կմեկնարկի բարին արածրագիրը, մինչ այդ նախաձեռնողները հանդիպել են մասնակից հաստատությունների ներկայացուցիչների հետ։ Արդեն 9-րդ տարին է հայկական Կարիտասը Վանաձորում իրականացնում է բարին արա համակարգային ակցիան, նպատակ ունենալով բարություն սերմանել հատկապես դպրոցականների եւ երիտասարդների շրջանում։ Այս տարվա բարին արա ծրագրի շրջանակներում Վանաձորի դպրոցների ներկայացուցիչները հանդիպեցին հայկական Կարիտասի Վանաձորի փոքրիկ իշխան երեխաների խնամքի կենտրոնի համակարգող Նայինե Ղազարյանի հետ։ Վերջինիս հետ քննարկեցին ծրագրի մանրամասները, որից հետո Նայինե Ղազարյանը ներկայացրեց այս տարվա ծրագրի փոփոխությունները։ Մեր կենտրոնը նպատակ ունի դաստիարակել այն երեխաների մեջ։ Երեխան պետք է փոքրուց տեսնի բարությունը, պետք է տեսնի բարության կազմակերպող, բարություն անող շատ օրինակներ։ Ծրագրին մասնակցող դպրոցների ներկայացուցիչները կարևորեցին այն շեշտելով, որ նման միջոցառումներն օգնում են աշակերտներին ներգրավել հասարակական կյանքում եւ իրենց հնարավորությունների սահմանում նաեւ կատարել բարություն։ Այս նախաձեռնության մարզ կենտրոնի դպրոցականների հիմնական մասը մասնակցում է այնքան ժամանակ, որքան ծրագիրը կա։ Ոչ միայն պարզապես մասնակցում ենք ուղղակի նշան դնելու, որ մասնակցել ենք, այլ իսկապես հոգով մասնակցում են աշակերտները, անկախ իրենցից բարությունը իրենց ցույց են տալիս։ Արդեն մի քանի տարի է մասնակցում ենք այս ծրագրին ու պատրաստ ենք միշտ մասնակցելու բարի գործ անելու։ Ուրեմն ես կարևորում եմ ընդհանրապես բարի բառը, որը շարունակական բնույթ պիտի լինի եւ ոչ թե միայն բառ որպես բարի, այլ այն գործունեության մեջ դնելու։ Բարին արա ծրագիրը կիրականացվի երկու փուլով։ Նախ դպրոցներում կկազմակերպվեն միջոցառումներ, որից հետո կիրականացվի ամփոփիչ միջոցառումը։ Վերջինի ընթացքում տեղի ունենա ցուցահանդես վաճառք, որից գոյացած գումարը կտնօրինեն դպրոցների աշակերտական խորհուրդները։ Վաչե Մատինյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Ինչպիսի եղանակ է սպասում 2016 թվականի աշնան վերջին օրը կարող եք իմանալ հաջորդիվ, իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս և մաղթում հաջողություն։Մոլորակը շարունակում է եղանակի տեսությունը, բարև ձեզ։ Հանրապետության տարածքում վաղը նոյեմբերի 30-ին սպասվում է առավելապես առանց տեղումների եղանակ։ Քամին կլինի մինչև 10 մետր վարկյան արագությամբ, օդի ջերմաստիճանը գրեթե չի փոխվի։ Լոռու մարզում օդի առավելագույն ջերմաստիճանը կլինի 10 աստիճան տաքություն, այժմ ջերմաստիճանն ըստ քաղաքների։ Դաշիրում գիշերը սպասվում է 4 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 5 աստիճան տաքություն, թեպետ օդի ջերմաստիճանն այստեղ 0-ից բարձր է, միևնույն է արևի ջերմությունն այդքան է զգալի չի լինի։ Ալավերդիում գիշերը կանխատեսվում է 4 աստիճանտակություն։ Այստեղ սնդիկի սյունն առավոտյան ժամերին կհասնի 5 աստիճանտակության, իսկ այդ ցերեկն արդեն օդի ջերմաստիճանը կգրանցի մինչև 10 աստիճանտակություն։ Սպիտակում գիշերը կանխատեսվում է 7 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 6 աստիճանտակություն։ Քամին առավոտյան ժամերին կլինի մինչև 5 մետր վարկյան արագությամբ, իսկ երեկոյան կհասնի մինչև 10 մետր վարկյանի։ Ստեփանևանում գիշերը կանխատեսվում է 3 աստիճան ցուրտ, հնարավոր է ամպամածություն առավոտյան ժամերին, իսկ ցերեկը սպասվում է մինչև 9 աստիճան տաքություն։ Մարզկենտրոնում գիշերը սպասվում է 2 աստիճան ցուրտ, այստեղ ծմերային շունչն ավելի ջերմ կլինի ցերեկային ժամերին, օդի ջերմաստիճանը կհասնի մինչև 10 աստիճան տաքության։ Երևանում գիշերը սպասվում է 5 աստիճան ցուրտ, ցերեկային ժամերն ավելի արևոտ կլինեն, այստեղ սնդիկի սյունը կհասնի մինչև 7 աստիճան տաքության։ Եղանակի մասին այսօր այսքանը, անկախ եղանակից, ժպտացեք հաճախ, ցտեսություն։